Dün Anna Mıkırçan. Հարգելի քաղաքացիներ, այս դահլիճում արդեն մեծամասնության կողմից մատուցվող սուրն ու կեղծիքեն աստիճանի է հասել, որ հանրությանը հայտնի են հանգամանքը, որ իրենք պոակ են պահում ֆեյքեր քշելու համար եւ իշխանության են եկել դագաղներով, պսակներով եւ մարդկանց հայոյելով, խոսում են հանդուրժողականության մասին։ Այդ ձեր կեղծիքի ու ստի մակարդակը էստեղ է։ Ինչ որ այ է, շարունակեմ իմ հանրությանը ներկայացնել այն ճշմարտությունը, որը ձեզ համար այդքան էլ հաճելի չէ։ Ըստ հանրությանը հայտնի տեղեկատվության եւ մամուլում գրվող տեղեկատվության 44 օրյա այդ դաժան պատերազմի ընթացքում Հակոբ Արշակյանը եւ մի քանի այլ բարձրաստիճան քպականներ շուկայական գներից մի քանի անգամ ավելի բարձր զրահաբաճկոններ են գնել, շրջանառվում է 600 դոլար թիվը։ Այս թվում նաեւ շրջանցել են պաշտպանության նախարարության հնարավոր բոլոր գնման պլանները եւ գործընթացները։ Ըստ էության ուզում եմ ձեզ ներկայացնել, հարգելի քաղաքացիներ, որ այս անձնավորությունն է, ով հնարավոր է հրոպեներ եւ ժամեր անց զբաղեցնի ազգային ժողովի ղեկավար կազմի աթոռներից մեկը եւ էլի կփորձի տեսական դատողություն եմ անում առ այն, որ էլի փորձելու է հերթական շահավետ գործարքը գտնել իր եւ իր քպականների համար։ Այս անգամ տեսնենք, թե ինչ դժբախտ եւ դժվար պայմաններով Հայաստանի Հանրապետության համար։ Շնորհակալություն հարցի համար, ձեր տված ինֆորմացիան չի համապատասխանում իրականությանը եւ դա ես լրագրողի հետ հարցազրույցի հարցը պատասխանի ընթացքում արդեն իսկ անդրադարձել եմ դրան։ Արձագանք Այն հանգամանքը, որ այսօրվա Նիկոլա Հպատակ իրավապահ համակարգը որևէ կերպ քննության առարկա չի դարձրել, ըստ էության լրատվամիջոցում տեղ գտած, լրատվամիջոցներում տեղ գտած հանցագործության մասին հաղորդումը եւ որևէ կերպ անգամ ուսումնասիրություն նախաձեռնելու ցանկություն չի հայտնել, դա չի նշանակում, որ դա ապագայում չի դառնալու նախաքննության նյութ, եւ հույս ունեմ, որ ձեր այս պատասխանը կդառնա կամ մեղադրական եզրակացության, կամ ձեր ապագա ցուցմունքի մի մասը։ Ավելացնելու բան չունեմ։ Արթուր Խաչատրյան։ Շնորհակալություն Պարոն Արշակյան, Տիկին Վարդանյանը, երբ ներկայացնում էր ձեր կենսագրությունը։ Ինչպես։ Հա, երբ Տիկին Վարդանյանը ներկայացնում էր ձեր կենսագրությունը, սենց մի դրվագ նշեց, որ 2016 թվականին ապրիլյան